Բայց ամբարշտին բարություն չի լինի եւ իր օրերը չի երկարացնի։ Բարև ձեզ։ Շատ հաճախ, երբ որ կարդում ենք այս տողերը ու սուրբ գրքի նմանատիպ տեղերը, մենք տեսնում ենք, որ ամեն բան հակառակն է կարծես։ Տեսնում ենք, որ ամբարիշները ավելի զարգանում, ավելի բարգավաճում են, եւ շատ քրիստոնյաներ, Աստծո ճանապարհ սիրողները, ավելի ունենում են դժվարություններ ու խնդիրներ։ Ինչու է այդպես։ Եկեք այսօր մենք տեսնենք, ինչ է ասում Սուրբ Գիրքը, ու ընդհանրապես Աստված ինչպես է լուծում դժվարությունները իրեն հուսացողների կյանքում։ Ինչպես է նա օգնում հաղթահարել այդ ամենը։ Ժողովող 8-ը գլուխ 11 համար, որովհետև չար գործի վճիռը շուտով չի կատարվում, սրա համար էլ մարդկանց որդիների սիրտը համարձակվում է չարություն անելու։ Շատ հաճախ մենք տեսնում ենք, եւ որ ամբարիշները չար մարդիկ բարգավաճում են, գուցե ավելի լավ ապրում, իհարկե, բայց Աստված ցանկանում է բոլորին տալ հնարավորություն, սիրելիներ, որ յուրաքանչյուրը գիտակցի, որ ինքը ունի Աստծո կարիքը, թե մեղավոր, թե այսպես ասած արդար, յուրաքանչյուրը ունի Աստծո կարիքը։ Ինչպես ժամանակին Աստված Եգիպտոսի փարավոնին տվեց հնարավորություն, որ նա փոխի իրեն, որ նա է չմբոստանա Աստծո կամքին, Աստծո ցանկությանը, եւ քանի անգամ նա փորձեց Աստծուն, ինչպես Աստված հնարավորություն տվեց Սավուխ թագավորին, որ Սավուխ թագավորը ինքն է փոխվի, ինքն է դարձի գա եւ սիրի Աստծուն, ինչպես մյուսները, բայց Սավուխն էլ չուզեցավ փոխվի, այլ նրան ժամանակավորն էր հետաքրքրում։ Նոր կտակարանում այդպիսի օրինակներ շատ կան, ընդհանրապես Սուրբ Գիրքը շատ օրինակներ է բերում, որ Աստված բոլորին է տալիս հնարավորություն, ինչպես նաև Հուդային Հիսուսը տվեց հնարավորություն, որ նա էլ փոխվի, բայց ինքը Հուդան չցանկացավ։ Աստծո ծրագիրը կիրականանար, Հիսուսը կխաչվեր մի այլ տարբերակով, բայց Աստված Հուդային տվեց հնարավորություն, Հուդան էլ չօգտվեց դրանից։ Երկրորդ Պետրոս 3 գլխի 9 համարում Սուրբ Գիրքը ասում է. Տերը չի ուշացնի խոստումը, ինչպես ոմանք ուշացնել են կարծում, բայց երկայնամիտ է լինում մեզ վրա, որտեղ չի կամենում, որ կորչողներ լինեն, բայց որ ամենքը հասնեն ապաշխարության։ Աստված բոլորին է տալիս հնարավորություն։ Մեր Տերը ասում է Առաքած 3 գլխի 31 համարում. Բռնավոր մարդին մի նախանձիր և նրա բոլոր ճանապարհներին մի հավանիր։ Բռնավորները ունեն իրենց կյանքի ուղին, իրանք ընտրում են իրենց ճանապարհը, և իրենք կպատասխանեն իրենց ընտրած ճանապարհի համար։ Իսկ դու, Աստծուն սիրողդ, Աստծո ճանապարհներով գնացողդ, մի նախանձիր բռնավորի ճանապարհին և այդ ճանապարհները մի հավանիր։ Եվ դարձյալ կարդում ենք Ժողովող 12 գլխի 14 համարը, որովհետև Աստված ամեն գործքը բերելու է դատաստան, ամեն ծածուկ բանի հետ, թե բարի, թե չար։ Իհարկե, ոմանք կարող են ասել. «Ահ, թող այսօր ես ապրեմ և վայելեմ, թեկուզ անարդար, թեկուզ վատ, բայց թող վայելեմ կյանքը»։ Ամեն բան Աստված բերելու է դատաստան, Սուրբ Գիրքը ասում է։ Բայց եւ հենց այստեղ է տարբերությունը, սիրելիներ, Աստծո ընտրյալ զավակների և կորստյան զավակների միջև։ Այստեղ է տարբերությունը Հակոբի ու Եսավի. Հակոբը ընտրեց Աստծո ընտրությունները, Աստծո առաջնեկը լինելու, իսկ Եսավը ժամանակավորը ընտրեց, մի ապսե ապուր ընդամենը, որ իր քորը լցնի և կշտանա։ Այստեղ է տարբերությունը Դավիթի ու Սավուխ թագավորի։ Սավուխը պարզապես ուզում էր այդ պահին իր երկրավոր կյանքի օրերում թագավորել, իշխանություն ունենալ, իսկ Դավիթը ցանկանում էր Աստծո օծյալը լինել, Աստծո Քրիստոսի նախահայրը դառնալ, Աստծո ընտրյալը լինել։ Բայց Սուրբ Գիրքը նաև մեզ ասում է, որ
Եղել են այդպիսին եւ Մովսեսի մասին գրված է Եբրայեցի 11 գլխի 24-ից 25 համարներում. Հավատքով Մովսեսը, երբ որ մեծացավ, չկամեցավ Փարավոնի աղջկա որդի կոչվել։ Ավելի լավ համարեց Աստծո ժողովրդի հետ չարչարվել, քան թե մի առժամանակ մեղքի զվարճություն ունենալ։ Այստեղ է տարբերությունը հավատի ու անհավատության։ Այստեղ է տարբերությունը Աստծո զավակի եւ կորստյան զավակի։ Բայց ինչու է Աստված թույլ տալիս այնուամենայնիվ, որ Աստծո զավակների կյանքում դժվարություններ լինեն։ Չէ՞ որ մենք բոլորս նայում ենք, որ գալով Աստծո մոտ պետք է ավելի հաջողակ լինենք, ավելի լավ, հանգիստ ու խաղաղ կյանք ունենանք։ Ինչու են դժվարությունները պատահում։ Ով է կամ այդ դժվարությունները մեզ համար ստեղծում։ Իհարկե, ոմանք ասեն, չարը Սատանան։ Թող Աստված վերացնի Սատանային, թող հեռացնի մեր ճանապարից։ Շատ մարդիկ այստեղ կարծում են, որ իրենք միայնակ են թողված այս կյանքի դժվարությունների դիմաց։ Շատերը կարծում են, որ Աստված այնքան հեռու է, որ չի նկատում իրենց դժվար կյանքը, որ չի իմանում, թե ինչ ծանր լուծ են իրենք քաշում, բայց, սիրելիներ, Աստված մեզ մոտիկ է։ Սուրբ գիրքը ասում է Սաղմոս 103:14 համարում, որովհետև նա գիտի մեր կազմվածքը, հիշում է, որ հողից ենք մենք, նա ինքնը մեզ արարել, նա գիտի մեր էությունը, գիտի մեր խորհուրդները, գիտի մեր սրտի յուրաքանչյուր շշուկը, գիտի մեզ հուզող ամեն մի դժվարությունը։ Եբրայեցի 4 գլխի 15 համարում Պողոս առաքյալը ասում է, որովհետև ոչ թե այնպիսի քահանապետ ունենք, որ չկարողանա մեր տկարությունների հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի, ամեն բանով փորձված և սով է տեսել, և արցունքներ է տեսել, և տեսել է դժվարություն, միայնություն։ Նա գիտի մեր էությունը, նա հասկանում է ամեն մի դժվարություն, որ բաժին է հասել այսօրվա մարդուն։ Նա գիտի մեր սրտից դուրս եկող ամեն մի հոգոց, նա գիտի միայնակ մարդու հոգու դառնությունը, նա գիտի ամեն մի դժվարություն, որ աղքատը կրում է, նա մոտիկ է մեզ։ Այդ դեպքում եկեք նորից անդրադառնանք այն հարցին, ինչու է Աստված թույլ տալիս, որ դժվարություններ լինեն իրեն հավատացողների կյանքում, իրեն ապավինողների կյանքում ինչու լինեն խնդիրներ։ Առաջին Պետրոս 4 գլխի 12 համարում Պետրոսը ասում է. Սիրելիներ, օտար բան մի համարեք այն բորբոքված նեղությունը, որ ձեզ փորձելու համար է լինում, իբր թե մի օտար բան է պատահում ձեզ, բորբոքված նեղություն, որ ձեզ փորձելու համար է լինում։ Իհարկե, մենք ասենք, ինչու համար, և ինչու է Աստված, նորից հարցին անդրադառնանք, ինչու է Աստված թույլ տալիս, որ Սատանան թեև ինքը մեզ մեր համար խնդիրներ ստեղծի, ինչու չի հեռացնում մեր կյանքից, ասեմ, նա Աստված թողում է նրան մեզ համար, Աստված թողում է Սատանային և օգտագործում է մեր համար, որպեսզի մենք մեր թույլ տեղերը իմանանք, թույլ տեղերը գիտակցենք։ Մի պարզ օրինակ բերեմ, սիրելիներ, սովորական գործիքը, որ ավտովերանորոգող փականագործը օգտագործում է իր ձեռքին, գործիքը, որը որ պետք է նրան իր գործը անելու համար, Աստված օգտագործում է չարին որպես գործիք, որ մեզ հղկի, որ մեզ պատրաստի իրեն պիտանի իր լինելու համար, պիտանի անոտ լինելու համար։ Մի այդ օրինակ, Հաստոցը, որ Հաստոցի մոտ խառատը կամ վարպետը տարբեր իրեր է պատրաստում, Աստված այն վարպետն է,
vor hastoți mod cangnați, patrastume tarber pitani irer. Hastoță cearne, vori vrea mezna hăhcume, mez patrastume, pitani anotner darțnum asțo hamar, care vor, e verceapes. Ceara în căracne, vor, voschericit zerchi meci, voschin halațnum, ev patrastume, zulal ev macur, avelin lav voschi. Astvați, Charin octagorzume mi cărac, vorpisi mermeciți hania în bolor ahter, egoistuțiune, charuțiune, ev mes patrasti voci mi-ai neschianc, vaelelu, voci mi-ai neschiancum urah, ev macur aprelu, al naev havitenacan arcaiuțian hamar, pitani bănachicner linelu. Iura canciur dejvaruțian meci, na astvați unii ierc. Na asume, Իմ ճանապարհները ձեր ճանապարհները չեն։ Ինչու է լինում դժվարություն կամ խնդիրներ քրիստոնյայի կյանքում։ Կբերեմ մի քանի օրինակներ։ Եկեք տեսնենք Եսայա 49 գլխի 11 համարը ինչ է ասում։ Եվ իմ բոլոր սարերը պիտի ճանապարհներ շինեն, և իմ պողոտաները պիտի բարձրանան։ Դժվարությունները, խորթուբորթ պահերը կամ դժվարությունները, որ լինում են քրիստոնյայի հավատացյալ մարդու կյանքում, այս սարերը, որոնք դժվարանում են, դժվարություն են մեզ համար, Աստված ասում է, ես ճանապարհներ պիտի շինեմ։ Այսինքն Սուրբ Գիրքը բացատրում է, որ բոլոր դժվարությունների մեջ Աստված մեզ հղկում է ու մեզ առաջնորդում, ցույց տալով իր մեծությունը, ճանաչելով իր զորությունը, և այդ ճանապարհների մեջ գիտակցում ենք Աստծո բնավորությունը և ձգտում ենք նմանվել նրան։ Եղից 14 գլխում պատմում է մի պատմություն Սուրբ Գիրքը։ Իհարկե դուք ունեք հնարավորություն ընթերցելու, բայց համառոտ կերպով կարողանամ պատմությունը ձեզ հիշեցնել։ 14 գլխում մենք տեսնում ենք, որ արդեն Աստված հրամայում է Մովսեսին, որ Իսրայելին դուրս բերելով Եգիպտոսից, պատուհասների վերջում դուրս են գալիս Եգիպտոսից և Աստված ուղեկցում է ժողովրդին դեպի ծովը, բայց չէ, որ Աստված ուրիշ ճանապարհ էլ ուներ, ինչու համար հենց ծովի միջով, ու երբ որ ժողովուրդը գալիս է ծովի դիմաց, նրանք տեսնում են այն մեծ խնդիրը, այն մեծ դժվարությունը, որ կանգնած է նրանց առաջ։ Դիմացում, դիմացը ծովն է, իսկ ետևից գալիս է փարավոնը իր զորքով։ Մի խնդիր, մի անհաղթահարելի դժվարություն, որ գուցը մեզանից շատերը հայտնվում են այդպիսի անելանելի իրավիճակում, երբ դիմացը ճանապարհ չկա, իսկ ետևից սպառնում է վտանգը։ Ինչ անել։ Իսրայելի ժողովուրդը կանգնեց և փոխարենը Աստծուն աղաղակելու տրտնջաց, բողոքեց, և հավատքը չդրսևորեց, և հաճախ, և շատ հաճախ պատահում են նաև մեր քրիստոնյաների կյանքում, Աստծուն սիրողների կյանքում, որ փոխարենը վստահել և մեր նեղության մեջ կանչել Աստծուն, տրտնջում ենք։ Ինչպես Աստված լուծեց այդ խնդիրը։ Ծովը բացեց, և ժողովրդին ասեց գնա, անցիր։ Իսկ քիչ հետո, երբ որ փարավոնը իր զորքերով փորձում էր հետապնդել Իսրայելի ժողովրդին, հենց այդ նույն ծովը, որ դժվարություն ու խնդիր էր Աստծո ժողովրդի համար, ծառայեց փարավոնի բանակը կործանելու համար։ Աստված մի խնդիրը լուծեց մյուս խնդիրով, և միշտ Աստված այդպես հաղթանակներ է շնորհում իրեն հավատացողների համար։ Եկեք ասենք առաջ և մի այլ օրինակ մենք հիշենք, նորից մենք տեսնում ենք Եսթեր թագուհուն, Եսթեր թագուհու պատմությունը, որ այնտեղ կար Համան անունով մի չար մարդ, ով թագավորի բարեկամն էր, բայց Եսթերը թագուհին ապրելով պալատում մի օր հասկացավ,
թե Համանը ինչ ծրագիր է գործում։ Իրեն խնամակալ Մուրդկեին չսիրելով, Համանը Մուրդկեի ատելությունից դրթված որոշեց ամբողջ իսրայելացիներին այդ պետության մեջ ապրող հրեա ժողովրդին վնասել և ծանր-ծանր օրենքներ հանել և ի վերջո սպանել, ոչնչացնել այդ ազգին։ Թագավորը միամտաբար ստորագրում է Համանի որոշումը և պարսից արքայի որոշումը անբեկանելի էր։ Այնուհետև, երբ որ Մուրդկեն Եսթերի խնամակալը իմանում է, նա մարդ է ուղարկում Եսթեր թագուհուն, որ նա ինչ-որ մի բան անի, մոտենա թագավորին, բայց դա անհնարին էր։ Եսթեր ասում է, դու գիտես, եթե ես մոտենամ թագավորին, մահ է սպասում։ Վերջիվերջո Եսթերը որոշում է գնալ այդ քայլին։ Դա մեծ խնդիր էր Եսթեր թագուհու համար, դա վախ ու սարսափ էր նրա համար, բայց հավատը, որը կարչում է Աստծո խոստումներից, հավատը, որ նայում է անտեսանելին, կարողանում է հաղթել սիրելիներ։ Ինչ պատահեց հետագայում, պատմությունը գուցե դուք կկարդաք և կհիշեք, այն ինչ որ Համանը պատրաստել էր հերյաների համար, այն ինչ որ Համանը պատրաստել էր Մուրդկեի համար, ծառայեց հենց Համանի ու Համանի հարազատների համար, այն բոլոր խաչերը, որ Համանը պատրաստել էր իր տանը, ծառայեց իր հարազատների ու իր համար։ Ահա թե Աստված ինչպես է լուծում խնդիրները, երբ որ մենք ապավինում ենք նրան, երբ որ մենք վստահում ենք ու առաջ ենք գնում։ Եվ դարձյալ մի ուրիշ օրինակ։ Հիշեք Դանիելին, Դանիելը լինելով նախարար, նա նույնպես ուներ թշնամիներ, և նա հանդարտ էր ապրում, առանց որևէ հուզմունքի, առանց որևէ մի տանջանքի, նա միշտ աղոթում էր Աստծուն, օրվա ամեն ժամին իր պատուհանը բացելով ու Աստծուն դիմելով, իր խնդիրները, իր բոլոր դժվարությունները Աստծուն հանձնելով։ Իհարկե, նրա թշնամիները որոշեցին մի ծուղակ պատրաստել, և ի վերջո հաջողվեց Դանիելին կործանելու համար նորից պարսիկ արքային կեղծ ձևով հրաման ստորագրել, և այդ հրամանը բերեց նրան, որ Դանիելին գցեցին առյուծների գուբը։ Իհարկե Դանիելին ոչինչ չպատահեց, որովհետև անարատությամբ գնացողներին տերը պահպանում է, դա Աստծո խոստումն է, իսկ այն գուբը, որը նրանք մտածել էին, որ առյուծները կհոշոտեն Դանիելին, ծառայեց հենց այդ մարդկանց ու իրանց ընտանիքների կործանման համար։ Աստված մի խնդիրը լուծում է մյուսով։ Պարզապես պետք է մենք քաջանանք, մենք քաջ լինենք։ Եվ մի օրինակ եմ ուզում բերել, մի փոքր առակ, որպեսզի մենք պարզ կարողանանք հասկանալ, թե Աստված ինչու է թույլ տալիս դժվարությունները մեր կյանքում։ Նորից, որպեսզի մենք սովորենք և ճանաչենք Աստծուն, որպեսզի նրա հետ հաղթահարենք դժվարությունները, որպեսզի անցնենք այն կրակե հնոցի միջով, որ Աստված ուզում է մեզ թրծել ինչպես մի ոսկի։ Փոքրիկ մի պատմություն արծվի մասին։ Արծիվը իր ձագերի համար բարձր լեռների ծերպերում բույն է հուսում, և մինչև իր ճուտիկներին թրչել սովորեցնելը, նա հյուսում է այդ բույնը և որպեսզի իր ճուտիկները այնտեղ մեծանան։ Եվ ճուտիկներին մեծացնելով արծիվը գալիս է պահը, որ նրանց ցանկանում է թրչել սովորացնել, և ասում, այժմ իմ թրշնակներ, ժամն է եկել, որ դուք թրչեք։ Իսկ ճուտիկները ասում են, մայրիկ, ինչու համար, դու մեզ կերակրում ես, դու մեզ խնամում ես, ինչու համար այդպիսի մի խիզախ քայլի դիմենք, վտանգավոր է, և հետո մենք չենք ուզում թրչել։ Իսկ մայրը ասում է, ոչ, իմ ճուտիկներ, ժամանակն է, որ դուք թրչեք, որտեղ դուք պետք է ծանոթանաք այն բոլոր դժվարություններին, դուք պետք է ինքներդ թրչեք ու աշխարհում կարողանաք ապրել ու դիմակայել բոլոր դժվարություններին։
Ջուդիկներ ասեն, ոչ, մայրիկ, մեր տեղը լավ է, մեր տեղը տաք է, իսկ ինչ է անում մայր արծիվը, նա հետս հետ է հանում է այդ ճյուղերը և քանդում է բույնը, որպեսզի նրանք թրչեն սովորեն, իսկ եթե նրանք դարձյալ չեն ուզում այդ քայլին գնան, արծիվ մայրը պարզապես հրում է նրանց, որ նրանք սովորեն իրենց թևերը բացել, որ նրանք սովորեն ճախրել և լինեն ինքնուրույն. Եվի վերջո, սիրելիներ, մի պարզ օրինակ, եթե դուք հաճախ և ոչ միայն հաճախ, միշտ գրկեք ու գրկած մանգակ ձեր երեխային, միթե նա քայլել կսովորի, միթե նրա ոտքերը կամրանան և նա կարող է քայլել, իհարկե ոչ. Ուրեմն եկեք այսօր ամփոփելով այս խոսքը, այս թեման, մենք հիշենք, որ Աստված չարին պահում է մեզ հղկելու համար, մեզ դժվարությունների մեջ մեր սխալները բացահայտելու համար։ Հիշենք, որ Աստված դժվարությունները թույլ է տալիս, որպեսզի մենք ճանաչենք նրան, իր հրաշքները, իր ձեռքի գործը, իր էությունը, իր ողջ անունն ու զորությունը։ Եվ կարողանանք հիշել, որ Սուրբ Գիրքը Եսայա 43 գլխի 1-ից 2 համարներում Տեր ասաց, որ թեև գնաս ջրերով, թեև գետերով անցնես, թեև կրակի միջով ես քեզ հետ եմ լինելու։ Աստված չի ասել, որ դժվարություններ չեն լինելու քրիստոնյայի կյանքում։ Լինելու են դժվարություններ, բայց դժվարությունների մեջ ես քեզ հետ եմ, ես օգնելու եմ, ես եմ քո օգնականը ամեն դժվարությունների մեջ։ Ուրեմն եկեք մենք մեր դժվարություններով, մենք մեր խնդիրներով մեր Աստծուն դիմենք։ Մեր Տերը մեծ է և ճանաչում է մեզ, նա ճանաչում է արդարներին, որպեսզի փրկի նեղություններից։ Թող Աստված օրհնի ձեզ, ստեսություն ձեզ։